Ողջույն, Գործարար ալիքի եթերում վերադարձող Կապիտալ հաղորդումն է։ Մենք խոսում ենք հայրենադարձների հետ հայրենադարձության մասին։ Մեր այսօրվա հյուրն է Լիբանանից, ողջույն Վիգէն Միքայէլեան ջան։ Ողջույն եղբայրս։ Դուք եկել էք Լիբանանից ե՞րբ եւ ինչի համար։ Մենք եկանք 2000, ես եկա, ես ու կինս 2021 թվականին։ Բայց ատկէ առաջ կու գայիք։ Ատկէ առաջ 2019-ին ընտանիքիս ուղարկեցի հոս։ Բայց գիտէիք, որ հոս մնալը հարմար է ձեզի, որ այն ատեն շատ ուսումնասիրել էիք։ Այո։ Քանի որ քրոջս տղան ինքը սկիզբը հոս եկավ, 2 տարի հոս ապրավ։ Ուրեմն բան մը կայ, կապ մը կայ։ Այո։ So մենք ինչ ըսինք, մամային բաբային ուղարկենք, քանի որ 19 թվականին։ 19 թվականին իրենք հայրենասեր են։ So ելանք ուղարկեցինք իրենց։ Հայրս հոս մահացավ կորոնային։ 2021-ին, երբ որ Լիբանանի պայթումը եղավ, այլևս որոշեցի, որ վերջ։ Պիտի չմնամ։ Չափ սահմանում։ Հա, Լիբանան պիտի չմնամ այլևս։ Բաբան մաման են հոս են, որոշեցիք 21 թվականին վերջնական հայրենադարձել։ Այո։ Լավ, որոշումը շատ լավ որոշում է, բայց ինչ պիտի ընենք, աշխատինք, ինչպես պիտի ապրենք հոս, ինչպես։ Ես գործ ունիմ։ Ունեիք հոս։ Չէ։ Ես այդ ստարտը կուզեմ գիտնալ, սկիզբը։ Ես երբ որ եկա Հայաստան, նորմալ խանութս բացի, ետ իմ պարֆյումերիաս բացի, 21 թվականին, խանութը, այո, օծանելիքի խանութ բացիք։ Այո, այն ատեն Դալմային կողքն էր։ Եւ նորմալ սկսա աշխատելու։ So ինձ offer եկավ, որ Անգլիա երթամ։ Երթամ, չերթամ, սի մեկ հատ երթամ, որ վերջեն չասեմ, որ չի փորձեցի, չփշմանեմ։ So 2023-ին փակեցի խանութս, Անգլիա գացի։ Ես ու նորեն տիկինիս հետ։ Գործարանի մեջ աշխատելու, դե ինչ։ Չէ, խանութ, նորմալ աշխատանք, նույն գործս։ So շատ վատ էր մեզի համար, երկուքիս համար, չի դիմացանք։ Ինչ առումով։ Կյանքը։ Կյանքը, անձրև, մեր ստիլը չէր։ Կյանք։ Շատ վատ էր։ Եւ ես ու կինս, լիբանանցիները, գիտես, միշտ արև ունենք, մենք կյանքը ուրիշ է։ Հիմա Հայաստան մեզի նման է, օքեյ, միայն առավելությունը ձյունը։ Ծով չի։ Եւ ձյունը։ Յանի ասենք թե ֆրայա չեն ելեր։ Հա, ֆրայա չեն ելեր ձյունը։ Բայց զարգացոր կրնան սերտալ։ So Անգլիա գացինք, չի դիմացանք, երբ որ Անգլիա ենք, կինս, անունը Ֆիոնա է, ինքը փաստաբան է, իրավաբան է, լիբանանցի է, հայ չէ, հայերեն չգիտեր։ So երբ որ Անգլիա ենք, որոշեցինք, որ ետ վերադառնանք, ես փափաքս ետ Լիբանան վերադառնայի։ Անգլիայէն Լիբանան։ Այո։ Կինս, բայց Լիբանանը քանի որ վիճակում է։ Լիբան ետ կամ Հայաստան ետ զերոյից սկսեմ, քանի ես փակեցի, չէ՞ որ ետ նորեն զերոյէն պիտի սկսեմ։ So ինձ համար քիչ մը դժվար էր։ Քանի ես Լիբանան հաճախորդներս 20 տարի, ես 2004-ին առաջին խանութս բացեր եմ, երեք խանութ ունեի։ So ինձ համար սկսելը դժվար էր։ Այդ միտքով էի։ Կինս ըսաւ, չէ, Հայաստան երթանք, հոն կսկսես։ Կինը մարդու վիզն է, կսեն, չէ՞։ Հա, so Բայց մի հատ հարց, դուք հիմա անուշահոտ ըսիք կամ օծանելիք կամ ինչ որ է։ Ընդհանրապես դուք բրենդային խանութ չէ ձեր ունեցածը։ Չէ, չէ, չէ։ Մի հատ բացատրեք ինչ տեսակի օծանելիք է։ Հիմա նայ, քովս երկու տեսակ կա։ Երեք տեսակ կա։ Կրնանք similar բաներ, յանի նմանատիպ բաներ կազմենք, սեպենք թէ դուն որևէ մեկ բրենդը որ կսիրես, անոր նման բան մը կազմենք, կրնանք բան մը որ դուն կը փափաքիս, ծաղիկների ծաղիկը լոլիկին հետ խառնել, ինչ որ կուզես։ Դուք այսինքն ստեղծող եք։ Այո, մեկ հատ կրնանք սարքել զերոյից բան մը, բայց քու ճաշակովդ, բայց ես կսարքեմ քեզի, կամ դուն կնստիս կսարքես։ Բայց գա այդ, ես միշտ լսեր եմ, որ կպատմես քու կյանքի պատմությունը, դիմացինը կորոշե, որ ինչ անուշահոտ քեզ հարմար է, գա այդպես բան։ Բա կյանքի պատմության հետ կապ չունի։ Իր սովորության հետ, ինչ կսիրե, ինչ նախասիրությունները, հա, նախասիրությունները, կյանքի։ Բայց գա ադիգա, այսինքն ես անձամբ դեռ չեմ պատվիրած այդպիսի բան։ Հիմա ես քեզի Ադոր հատուկ մարդիկ կան, չէ՞։ Հիմա ես մեկ հատ քեզի բան մը պատրաստած եմ, ինչպես որ մի քանի վիդեոները դիտեցի, եւ գիտեմ որ շոկոլայի մեջ կաշխատիս, so ադոր համեմատ քեզի բան մը կազմեր եմ, պիտի փորձես, եթե սիրես, ուրեմն կրցա երևակայել ինչ տեսակ կրնամ քեզի Հետաքրքիր է հա, շատ։ բան մը։ Առանց ինձ ճանաչելու մենք որ նոր Այո, առանց ճանաչել, առանց որ ճանաչել։ ճանաչեք ավելի դյուրին կլինի, Չէ, ես վիդեոները դիտեցի, Հա, նույնն է։ հերիք է վիդեոն։ Դուն շիտակը կուզես, դուն ներսը եւ դուրսը նույնն ես։ Յանի գեղձ բան մը չի տեսա տակավին, անոր համար կ'ըսեմ որ նոյնն է։ Լավ կոմպլիմենտ է։ Բայց Վիգէն ջան, դուք խանութը բացիք ու ինչպես է ձեր գովազդը, ինչպես մարդիկ ձեր մասին իմացան եւ ինչ է անունը ձեր բրենդին։ VF։ Ինչ կը նշանակի։ VF Perfume Boutique։ Վիգէն Ֆիոնա։ Ա, ձեր կինը։ Այո։ Ինքն էլ գա այս։ Այո, անշուշտ, ինքն ալ գա։ Բայց ինչպես սկսած եք, ծնողներից, ինչպես է։ Ես Լիբանան սորված եմ, նայ, ես բուն արհեստս ոսկերիչ էր։ Ասանկ բաներ իմ սերս է, ասանկ ինչ որ կազմեմ, հա, յանի գիտես, ոսկերիչը ամեն ինչը ձեռքով կաշխատի։ Նույնն օծանելիքն է, ամեն ինչ ձեռքով, երբ որ երևակայես որ բան մը պիտի շինես օծանելիքով, so բան մը պիտի ելլէ, so անիկա հետաքրքիր բան է։ Շատ կսկսիս գիշեր ցերեկ, յանի քիչ քնել որ շատ աշխատիս։ Իհարկե։ Անանկ կա, անանկ կ'ըլլայ։ Օծանելիքը ամենօրյա բան է, մարդուն պէտք է լաւ հասկնաս։ Չէ, ադոր համար պէտք է մեկ օծանելիք չունենաս։ Որ չի հոգնիս, ինչ է պատճառը։ Դուն անձդ չհոգնիս, նույն t-shirt-ը Քանի հատ, երկու, երեք հատ։ Գոնե։ Ես օրինակ երեք հատ ունեմ։ Գիշերայինը զատ պիտի ըլլայ, լրիվ։ Հա, արի առանձին պէտք է ըլլայ։ Եթե ճաշ չեմ բաժնած։ Հա, չէ, անի ամենակարևորն է, անիկա մի քիչ ծանր կ'ըլլայ, գիշերվա համար կ'ըլլայ։ Բայց Վիգէն ջան, կապ ունի ուր կ'երթաս, թե Շատ։ Հա, եթե օրինակ ծանր տեղ պիտի երթաս, ուրիշ բան պիտի դնես։ Շատ, հա, նայած ուր վայրդ ինչ տեսակ է, սենյակդ ինչ տեսակ է, ճաշ կ'ուտես կոր, եթե ճաշի երթաս, սեպենք թե չես կրնար խիտ փայտային բան մը ցանել։ Թե դուն չես նեղանար կրնալ, բայց շուրջդ պիտի նեղանան։ Հետաքրքիր է, ես միշտ այս օծանելիքի աշխարհը շատ նմանացրել եմ ակնոցի աշխարհին։ Ամենաշատ գովազդները աշխարհով մեկ, կարծեմ, իրենք top 10-ի մեջ են օծանելիքները, որովհետև իրենց մարժան շատ մեծ է, որովհետև շիշ մըն է եւ մեջը ջուր։ Այո։ Ու եթե պատկերացնում 100 դոլարի կը վաճառվի, ուրեմն ինչքան գովազդի տեղ ունին իրենք, ու դրանով է որ կարծեմ կը տպավորեն։ Նույնը ակնոցն է, որով կ'ըսեն որ ակնոցները բոլոր շատ աժան են, իրենք ալ 200, 150, 70, 100 դոլարի ակնոցներ կան, ուրեմն գովազդի տեղ շատ ունին։ Ադե որ մարդոց կը համոզէ որ, օրինակ, ասինչ բրենդը պէտք է առնես, որ աչափ տեսած է, որ ինքը կարծէ որ ամեն մարդ նույն օծանելիքը կօգտագործէ։ Հետաքրքիր աշխարհ է, ինչպես դուք կարողանաք աս բրենդերուն դէմ, դուք ալ ձերը պարտադրեք։ Երբ որ դուն կու գաս, քու երևակայածդ կը սարքես, յանի վերջ։ Բրենդը պարտավոր ես ինչ որ ինքը տուաւ անի հագնիս։ Այո։ Ասի չէ, ասի դուն կրնաս ատ նույնիսկ բրենդին նմանատիպը փոխել։ Այո։ Ուզածդ կրնաս անել։ Ասես որ լաւ է, բայց քիչ մը սուր է, քիչ մը թույլացուր, քիչ մը lemon դիր մեջը, քիչ մը, դուն կրնաս ուզածդ լիլակ ավելցուր, ուզածդ կրնաս ավելցնել, ուզածդ կրնաս պակսեցնել, ձեռքիդ մեջ է։ Ճիշտ է, իսկ երկու հարց, մեկ հատը ան է որ շատ բրենդերու fake-երը կան։ Այո։ Որոնք շատ չեն դիմանար, կարծեմ է ժամային հարցերով է, որ բրենդը ինչպես կ'ըլլայ որ բրենդայինը բավականին երկար կը դիմանայ, մեջը ինչ որ պրոդուկտներ կա ավելորդ, թե հիմնական ծաղիկը շատ կը դնեն, ինչպես է։ Իր կազմը, նայ, ինչ որ fake է, copy է, fake է, ասոնք արդեն industrial են, ոչ բնական հումքերով կազմված օծանելիքներ են, որ մարդու համար չէ։ Օրենքով նայիս, նե, մեջի բաղադրությունը, ինքը դետարժան, յանի աս մաքրության համար է։ Մարդու կարճաժամկետ է։ Չէ, կրնայ երկար ըլլալ, պրոբլեմ չէ, բայց նույն հոտն է շատ ժամանակ։ Քանի որ computerized է, յանի դպած են, իրցապած է, բայց ինքը մաշկի, աչքի, շնչառության լաւ չէ։ Լաւ չէ, հա։ Անկարելի է։ Պիտի խուսափիլ ադանկ բաներ։ Անդեր պիտի ըլլան։ Բայց ժողովուրդը միշտ կկարծէ որ ինքը աժանին երթանը, մենք ինչ կ'ըսենք, գիտես, աժանը շատ սուղ է։ Այո։ Սուղը, եթե հաշվես, կէժաննայ։ Բայց այդ աժանը մինչև այդ վնասները կրէ, ինքը կրնայ ալ, հա, կրնայ ալ ինքը սկիզբը չզգար, բայց վերջէն կզգայ։ Հիմա մյուս տեսակը կայ, որ չինականը, որ մի քանի դոլար է գինը Չինաստանի մեջ, 1-2 դոլար է, տուփի մեջ կու գայ ամբարաշ, բայց երկար չի մնար։ Անիկա ինքը որակը, essence-ին որակը, հումքին որակը անորակ է եւ քիչ է։ So, երբ որ դուն լաւ որակով հումքեր կառնես, մասալան, անուն չի տանք, որ բան չըլլայ, Հա, իհարկե, հա։ Ֆիրմաներ կան, որ իրենք ծաղիկներ ունին, իրենք կը ցանեն միայն եւ չես գիտեր այդ ծաղիկը ինչ է։ Այդ ծաղիկը ինքը կը ցանէ, մեջի հումքը կը հանէ, իր օծանելիքներուն մեջը նոյն ծաղիկը կայ ամէն։ Որակեալ ծաղիկ, հա։ Ադիգա կարևոր է։ Իսկ անոնք որ գու կան ձեր մոտ, ու գսեն որ ասինչ բրենդինը նմանացնենք, պատճառը այն է որ նախ ավելի աժան կառնեն միանշանակ, շատ, բայց ձերն ալ նույն որակի կլինի հագ։ Քիչ ավելի լավ։ Քիչ նույնիսկ ավելի լավ։ Լավ բան է ասի, լավ քովաստ է որ մեկը եթե կսիրե բրենդ մը եւ անընդհատ չուզեր 150 դոլար տալ կամ 200 դոլար տալ։ 200 ասես մինչեւ 1000 նոց կա, որ հիմա շուկան կա։ Որ դուք կնաք նմանացնել։ Չի, մենք ավելին ա կնմանց, բայց հիմա շուկան 1000 նոց 800, 1000 օծանելիքներ կան, 100 միլին։ 1000 դոլար։ Մինչեւ 1000, yani որ հիմա ամենը շատ բան է, տրենդային է, մոտավոր 1000, 800, 700, գա 2-3 հազար նոցն ա գա, բայց մենք կսենք որ հիմա ամենը շատ տրենդային է։ Ադոնք կու կան ձեր մոտ իհարկե շատ ավելի աժան կստանան։ Շատ։ Շատ ավելի աժան կստանան եւ կստանան իրենց ուզածը պլյուս մի քիչ ավելի որակյալ, ավելի բան թարմ երևի։ Այո, ավելի խիտ, ավելի երկար կմնա, ավելի լավ կտարածվի։ Ասոնք ամեն, ասոնք դարիներու ընթացքով սորվել եք։ Հա, մեկ-երկու օրվա մեջ չի։ Հիմա նե շատեր կու կան ինձ կգրեն որ ինձ թաս տամ։ Մեկ հատ մտածեմ, ես մինչև այսօր երբեմն կսկամ որ բաներ մը կսովորեմ, որ չի գա, շատ երկար է ճամփան։ Yani անհավատալի է որ մեկը 2-3 ամսվա մեջ օծանելիք կրնա պատրաստել։ Դե իհարկե մեծ աշխարհ է։ Երկար աշխարհ է։ Պլյուս որ տարբեր համերով, տարբեր հումքերով, ինչպես պիտի սորվիս մեկ ամսվա, երկու ամսվա մեջ։ Դուք բայց գլա որ ձեր մոտ գսեք որ չէ, աս ձայգը չունիմ օրինակ։ Հա, չունիմ։ Հա, գոնես ոնց Թանկ կլա վրաս։ Հա։ Թանկ կլա։ Թանկ։ Սուղ կլա։ Բայց դուք գսեք որ քանի օր մը, օրինակ չիկան է դրսեն կբերեք, ինչպես կլա այդ Okay, պրոցեսը։ ամբողջ հումքերս ֆրանսական են։ Հա։ Ամբողջ, նորմալ, եվրոպական։ Բայց դրած եք ձեր մոտ կպատրաստեք, թե եթե պետք կլա կբերեք, ինչպես Չէ, հումքը ես ինքը կամպանիներ կան, որ իրենք հումք կծախեն։ Հա, base բան։ Base նոթ կծախեն, նոթերը կծախեն։ Մենք անոնց մեկը կնենք։ Հիմա նոթեր կա, որ ես չեմ բերել, քանի որ շատ սուղ է։ Ես իմ քինս որ դրած եմ շուկայի վրա, չի քալեր ադոր հետ։ Չի կարելի։ Բայց եթե մեկը բնթե, կարող եք մի անգամվա համար բերել։ Իրեն համար կբերենք անշուշտ։ Քանի որ ինքը հարցը այն է, որ ինքը բզդիկ բանով չես կրնար բերել, եթե նոր բան մը կբերես կոր։ Հա, շատ պետք է բերես։ Կամ շատ պետք է բերես, կամ ալ մեգեմը պետք է առնես։ Որը ունի, միշտ ֆրանսային է, ասոր չինականը, Չէ, միշտ ֆրանսային է։ Իսկապես։ Ինչու ուրիշ երկիրներ, Իտալիան օրինակ ինչու չէ զարգացած։ Ես փորձեցի Simrise-ին հետ սևենք, թե որ իրեն իր մեկ վարյան, երբ որ Simrise-ը ասեմ ան company-ին հետ չէ։ Ինչ է Simrise-ը։ Yani Simrise-ը մեծ company է, որ ես չեմ գնար իր մեկն էլ։ Ինչ կձախե, ձեր հումքերը։ Հա, նորեն հումք կձախե, ինքը գերմանական company է։ Որևէ մեկը չի կրնար քննել Simrise-ին, որ շիտակ ըլլանք, քանի որ Simrise-ին վակիլ են պիտի քննես, հայերենով ներկայացուցիչը։ Ներկայացուցիչ մը պիտի լա փոքր, որ ինքը քեզի վաճառե, քանի որ եթե Simrise-ին պիտի քննես 250 կիլո մինիմում ամեն մեկ հումքեն պիտի քննես։ Yani շատեր կսեն որ կտեսնենք social media-ին վրան, որ նո բանեն կքննենք, որ Simrise-ին կքննենք, որ չի կրնար մեկը direct։ Ինձի համար Գերմանիան այն ատեն Լիբանան, Գերմանիան սուղ էր։ Չի կրցա հետերնին երկար աշխատիլ։ So ամենելավ միջնորդը ինձի ֆրանսականն էր եւ ինքը միջնորդը սպան էր, հույն էր։ Հույներն ալ հայերուն կսիրեն եւ լիբանանցիներուն ա կսիրեն։ So ես երկուքն էի, հայ լիբանանցի։ Բռնեց։ Շատ օգնեց ոսկերչությունը։ Հա, շատ օգնեցին ինձ։ Ամենէն շատը մարդ կհաջողի, եթե ընէ այդ ինչ որ կսիրե։ Այո։ Միշտ մեր հյուրերը միշտ կնկատեն, որ այդ ուղղությամբ գնան, նե պիտի ավելի հաջողություն գտնեն։ Դուք ալ կդեր եք, ինչպես կհասկնամ, Լիբանան, հիմա էլ հոս, իսկ ինչպես է ձեր վաճառքը, խանութ ունիք, օնլայնով վաճառք կնեք նաև։ Ամեն ինչ։ Պատվերը օնլայնով ընդունիլ։ Ամեն ինչ, ամեն ինչ։ Բայց հոդ է, ինչպես կրնա Ինքը գերեվա գիտե արդեն։ Կամ վստահի։ Այն շատ կարևոր է, թիմացինը դեպ որ վստահի քեզ եւ դուն իրեն հուսախաբ չնես, ինքը քեզի կպատմե, դուն ընկերոջդ կպատմես, այդպես կզարգանաս։ Ես այդպես։ Իսկ VF-ը ունի իր յուրահատուկ հոդը, թե միայն պատվերով է։ Միայն պատվերով։ Ես իմ անձնական իմ հոդերս շիշի մեջ կդնեմ խանութի մեջ եւ որ կօգտագործեմ սեպենք դե, եթե հաճախորդներս մեկը, որ ես սկսեմ եղբայրներս, ընկերներս մեկը հոդ կքաշե, սիրեց, կուտամ իրեն։ Պրոբլեմ չունեմ։ Կվաճառեմ իրեն այդ հոդը։ Բայց դուք ստեղծած եք։ Հա, բայց հա, creation-ը ինձ կլա, կվճարեմ եւ երկրորդ անգամ չի գա, քանի որ ես չեմ գրեր։ Իմ creation-ն է, բայց հաճախորդը ամեն մեկը իմ քովս գրանցում ունի, տվյալ ունի, ինչ սարքած եմ, ինչպես սարքած եմ, որ ետ վերադառնա, ետ կրնա վերցնել։ Եթե կրկնել ուզե այդ նույնը։ Նույնը։ Գուտա կրնա, բայց ինձիններս սարքածս չեմ գրեր։ Հա, շատ լավ է։ Իսկ մեկ էլ էքսպորտ կնեք։ Հիմա չենք կրնար գոր, առաջ կնեինք գոր։ Աս հարցերը որ եղավ, որ օթոնավի մեջը գրակ կառնե, ասի գլա։ Ով աշխարհային օրենք ելավ։ Հիմա եթե ես Հայաստանի մեջ են էքսպորտ ընելը շատ թանկ է։ Ինձ մե packaging-ը մոտավոր 43000 կուզեն։ Յանի մոտ 100 դոլար, 120 դոլար packaging։ Օրենքը ելել են վերջ։ Այո, packaging-ը շատ սուղ։ Առաջ HayPost-ով կրնայինք կոր ղրկել։ Հիմա HayPost-ը գեցուց։ Չեմ գիտեր ինչու։ DHL-ը։ 100-են վեր է։ 100-են վեր է։ Յանի անցյալ օրը 10 հատ company մը կար, որ հետերնի մտ աշխատեի, բան, Եվրոպայի մեջ 10 sample պիտի ուղարկեմ, 10 sample իրենց պիտի ուղարկեմ, նմուշները, ներողություն, 140,000-ով գնայի։ Չարժեր արդեն, չէ։ 140,000 ինչպես կու գա Ֆրանսիայեն դոլար է։ Պրոբլեմը չունի։ Չէ։ Ֆրանսիայեն այդ պրոբլեմը չունի։ Հումքի մեջ սպիրտ չի գա։ Սպիրտ չի գա։ Հոս սպիրտը գառնեք, հոստեղ են ուրեմն։ Այո, հոստեղ են գառնեք։ Տեղական գառնեք, Այո, եւ ես հա գզդիկ մը կսարքեմ իմ սպիրտներս։ Իսկ Վիգեն ջան, եկաք, իհարկե գործը բավականին խելացի առջև գնացիք։ Հիմա ինչպես է ընտանիքը, ինչպես է կյանքը, բաբան, այսինքն բաբան մահացավ, ըսիք, Աստված ոգին լուսավորի, մայրիկը, ուրիշ ով կա ձեր ընտանիքեն, ինչպես է ձեր կյանքը հոս համեմատած Լիբանանի այդ դժվար վիճակներում։ Հիմա նայ, չեմ կրնար ասել, որ չենք սիրեր մենք Լիբանանը։ Բոլորս էլ կսիրեինք։ Այո, բայց հոս, ով որ հոս կա, իսկապես կա, բդույդի չէ։ Ասիկ բզիկ տարբերություն կա։ Ես կնեղվեմ, ով որ միայն բդույդի կու գա եւ գսե, որ ես չեմ կրնար ապրել հոս։ Մեր Հայաստանը այսպես է։ Վաղը, եթե հիմա չքանն է, վաղը ուշ պիտի լա իրենց։ Շատ դժվար պիտի լա, երբ որ մենք հիմա ճամփա կունենանք որ Եվրոպայի, նայր որ չափ կհառաջդիմենք որ։ Ես 2021-ին մինչև այսօր ես չեմ հասնիր որ արագության երկիրին լավա դեպի բարելավության չեմ հասնիր որ։ Ընտանիքս մամաս ունիմ հոս, քույրիկս, քեռայրս եւ երկու զավակները հոս կապրին։ Մեծ տղան Ամերիկա կապրի, ես ու կինս։ Հիմա եղբայրս եկած է Լիբանան, իրեն խանութը նստեց, ձգած եմ, եկած եմ քովդ։ Բայց ժամանակավոր եկած է։ Հա, հիմա բդույթ։ Համոզված չէ։ Ինքը համոզված է, բայց գործ ունի հոնդեղ երևի։ Հոն գործ ունի եւ հոս գործ չունի դեռ։ Պիտի այդ քայլը առնենք, բոլորս էլ գործ ունեինք դուրսը, ամեն մարդ ով եկած է մեր հյուր, եկա ունեցել նույնիսկ շատ շքեղ գործեր ունեին, բայց մարդիկ որոշեցին, որ դեղ մը պիտի երթանք, որ գայուն ունենա, դեղ մը երթանք, որ մեր արմատի հետ կապ ունենա, դեղ մը երթանք, որ մեր ընտանիքը փրկենք, որովհետև ինչքան կարող է այնտեղ ռիսկերու մեջ մտնես, ռումբը գլխուդ վրա դառնա։ Այսօր Լիբանանի մեջ թշնամու դրոնը ամեն օր քաղաքի օդի մեջ է, այսինքն ասենք երկիր չի եղած, որ թշնամին քո վրա դրոն տնե եւ եթե սխալ բան անես, քեզ քո վրա գրակ է, ասի պատմության մեջ չի եղած, պատմության մեջ չի եղած Լիբանանի։ Այն օրը մեկում հետ կխոսեի Լիբանան, ցայն կար, ասի ինչ է, ասի սա դրոնի ցայն է, ասի նորմալ երևույթ չէ, որ թշնամիդ քու վրատ ամեն վայրկյան կամերայով է։ Ամենայն դեպս այդ իր հերթին մարդիկ երբ որ երբ պիտի հոգնին որքան, չեմ գիտեր, հատկապես եթե ունենան գապ մը, եղբայր կամ մեկը, որ իրենց թյուրացնե գործը, եթե մեկը գապ չունի, կրնալ ասես, որ դժվար է, պիտի գա մեկը չունի, չնայած մենք բոլորս պատրաստ ենք, ով որ պիտի գա դուրսեն իրեն ցույց տալու օրենքները, ծանոթանա, կազմակերպությունները կա, որ քեզի ամեն ինչին կմոտեցնեն, քեզի կսեն ինչ է ձևը, բայց եթե ցանկություն չունիս, չունիս։ Ես ադոր համոզված եմ, ինչքան որ ալ մեկը խոսի, չնայած մեծ հաղորդումը, մեր հաղորդումը շատ մարդոց համոզած է, որով ինձ կզանգեն շատ ժամանակ կսեն, որ լսել են վերջ է, որ հայրենադարձեցինք։ Ամենայն դեպս մենք կշարունակենք մեր ճանապարհը ու ձեր կյանքը գործեն վերջ ինչքան հաճելի է հոստեղը, ընկերական, մշակութային, վստահ որ մշակույթի հետ էլ մոտիկ եք։ Հիմա ընդհանուր առմամբ ես շատ ժամանակ չունիմ, կաշխատիմ 11-ին 8-ը գիշերը։ Դունս ալ մի քիչ Բրոշյանի գյուղն է։ So կես ժամ ճամփա ունիմ, մինչև հասնիմ, ուտեմ, լոգնամ, արդեն տունի մեջն եմ։ Մա պստիկ ընկերներ ունեմ, արիթ է արիթ կտեսնվինք։ Ընդհանուր առմամբ շիտակը կուզես, երբ որ դուն եթե մինակ ես, Երևան իջնաս եւ քայլես, կսկաս որ ամեն ուն կճանչնաս, ամեն ընկերներդ են։ Ճիշտ է, այո։ Յանի չեմ հավատար, ինչպես բացատրեմ, ես առավոտ կիջնամ 10 արդու, ժամը 10-ը, 10:30-ին, 11-ին խանութս կբանամ։ Ես այդ կես ժամը, որ Երևանի մեջ կքալեմ, կսկամ, որ ամեն ուն պիտի բարևեմ։ Ու ծանոթներ կունենաք, 5 տարի հոզեք եւ ահագին Հա, բայց ժողովուրդին պիտի բարևես կարծես, բայց դուն Լիբանան անի այդ զգացումը չունես, չճանչնաս, չես բարևեր։ Հոս ուրիշ է կյանքը։ Ընտանիք է մեծ կարծես։ Կրծա, հա, ընտանիք է, մեծ ընտանիք է։ Լուրջ կսեմ, ճամփան քալած ատեն ժպիտս, յանի երբեմն ես ինձ կսեմ, որ մարդիկ կարծեմ որ խենթ եմ։ Բայց չի, ժողովուրդը, կյանքս լրիվ Բայց ինձ դուք հայ եք, այսպես կսեք, ձեր գինը ինչպես կմտածի, Օ, որ լիբանանցի է։ Իրեն համար մեկ միայն հարց մը ունի, որ լեզուն չգիտեր։ Հա, բայց ոնց անգլերենով հարցդ կլուծես, չէ՞։ Հա, միայն որ ընդհանուր ժողովրդին հետ չփվես։ Բայց ինչպես է մոտեցումը մթնոլորտին, ինքը որ Լիբանանեն է Սիրածն է ոստեղը։ Իսկապես, հա, ինքը համոզեց ձեզ, որ Հա։ Իր ամենասիրած երկիրներեն մեկ հատն է հոս։ Այո։ Ինչ լավ է, Անգլիա երթալ են վերջ։ Անգլիա երթալ են վերջ, Դուբայ գործ եղավ, չի գնաց, քանի որ Հայաստանը պիտի կեսելով չգնաց։ Այո։ Օնլայնը լարն է կմնար։ Հիմա կաշխատի որ ինքը օնլայն, բայց դուն են։ Դեպի դուրս։ Դուրս, այո։ Հա, դա առավելություն է, նաև ավելի աժան է հոս ապրելը, քան ուրիշ երկիր շատ Չէ, ժամանակ։ նույնն է։ Հայաստանն ալ աժան չէ։ Դե ամենայն թևս կոմունալի առումով քոնե։ Անիգա շատ, երկու անգամ չես վճարեր։ Լիբանանի համեմատես կամ ուրիշ երկիրներու Եվրոպայի, մարդիկ կմոռանան այդ կոմունալը, հա, կլնան որ վարձակալությունը բարձրացած է, բայց կոմունալը ամսվա վերջ կիմանաս, որ ինչքան շատ աժան է։ Անոր այդ կողմանի շատ աժան է Հայաստանը։ Այսինքն անոնք որ թանկ այո, թանկ ասել է, ես համոզված եմ որ թանկացավ շատ, առաջ ասանք չէր, բայց կոմունալը գուքա եւ քեզի բան կնե, կհամոզե։ Իսկ ընկերներ ունիք, որ Լիբանանեն ցեզի տեսնելով գուքան, հա, կայցելեն, կմնան, թե ինչ կնեն։ Հիմա մեկ հատ ընկեր ունիմ, որ հիմա զրույցը տեսնեն, ինքը ինքը գիտե։ Եկավ երկու անգամ, համոզեցի, հողա ունի հոս։ Սիաս հողի ծայրը գարաժդ կշինես, օտոները հոս կսարքես, չեկավ, տակավին չեկավ։ Դեռ կսպասի, որ Լիբանանի գազը կամ չգիտեմ, բանը դուրս պետք է գա։ Չէ, իսկապես, ընտանիք ալ ունենաս, հատկապես պզտիկ ալ ունենաս, դե իրենց ապագայի համար քոնը պետք է գաս, որովհետև քոնը Լիբանան, Սուրիա, այդպես երկիրներ ապագա հաստատ չի գա, որ մենք փոքր էինք, կսեին, որ պիտի լավանա, եկա մեծացանք, այսօր չկա լավություն։ Ես ա կհիշեմ պզտիկութենս։ Այո։ Ով որ չի գա Հայաստան, ինքը պիտի փշմանի վերջն։ Դե ամենայն թևս գնան մարդիկ երազեն Եվրոպա, Ամերիկա, թեմ չենք, բայց հոնալ քու ընտանիքդ ու երեխաներդ ուրիշ ուղղությամբ պիտի երթան, համոզված պիտի լաս, եթե գուզես այդ ուղղությունը երթաս, կրնաս հոնալ երթալ, բայց հոնա դժվարացած է այսօր աշխատանք, գործ, աշխարհով մեկ կերթան Ամերիկա, Եվրոպա, ուր պիտի գտնես գործ գտնելն ա շատ դժվար եղած է։ Ցանկացած դեղեն, հատկապես Հնդկաստանեն, ամեն տեղ կհասնին այսօր։ Եվ դու պիտի երթաս իրենց մեջ, պիտի ուզես բարձր աշխատավարձով աշխատիլ կամ ավելի լավ կյանք ունենալ, շատ դժվար եղած է։ Ադոր համար Հայաստանը, որ հիմա զարգացման փուլի մեջ է, պետք է քան հիմակվնե սկսին ու հատկապես համոզված եք, վստահ շատերի հետ էլ համոզված եմ, որ Հայաստան շատ գործեր կան, որ կան, բայց սպասարկումը լավ չէ Հայաստանի մեջ։ Եթե կաս քու գործը դնես ու լավ սպասարկում դաս, վստահ եմ, դու կալ լավ սպասարկումով մարդուց կհամոզես, շատ արագ առջև կերթաս։ Շատ ճիշտ է։ Ճիշտ է, չէ՞։ Սպասարկումը առաջ, օրինակ, 15 տարի առաջ ռեստորաններու մեջ մեկը նորմալ չէր խոսեր հետդ։ Այսօր կան ռեստորաններ, որ շատ լավ են, բայց շատ թերություններ ունենք այդ մարդոց կզարգանան հյուրընկալելու մեջ, մարդոց հետ լավ սպասարկելու մեջ, խանութներ կմտնես, շուտով կուզես դուրս գալ, որովհետև աշխատողը հեչ ջերմ չէ քո հետդ։ Դուք ինչպես եք այդ բնագավառը։ Չէ, չէ, իմ քովս մտնողը չէր։ Ես ուրիշ տեսակ եմ։ Դուք թիմ ունիք, թե ընտանեկան բիզնես։ Թիմ ունիմ, բայց թիմս մի ձախողի մեջ չէ։ Գինս ունիմ պաստապանական մասին կաշխատի, կաշխատի ինքը, ինչպես հետերնին կոնտրաները գնե, ասանք բաներ, պայմանագիրները, պայմանագիրները գնե, ես մարդիկ ունիմ, որ բաներ մը գայ, իրենք կը կազմեն ինձի։ Բայց վաճառքը դուք եք։ Միայն ես եմ խանութի մեջ։ Ու ինչքան չեր մլակ, ինչքան մարդուց ավելի կը համոզեք։ Անի անանգը երբեմն ես մեկ բան մը գիտեմ։ Ինչ որ սովորացնես դիմացինիդ, այդպես կը վարվի հետդ։ Մենք ենք, որ եթե ես չոր քեզի հետ խոսիմ, դուն չոր պիտի խոսիս հետ։ Մինչև այն ատեն, որ ես աղվոր խոսիմ հետդ, դուն հետս աղվոր։ Մենք հայերս շատ աղվոր ժողովուրդ ենք, շատ հեզ ժողովուրդ ենք։ Ամենն ա կսեն, məsələn, բարեկամներս կսե, որ չի խնդար, հացին չեն խնդար։ Կմտնամ երկու բառ մարդուն հետ, որ կխոսիս, մարդը կխնդա, ինչ աղվոր է։ Քեզմէ ավելի լավ էլ հումորներ կունեն։ Ես որ սփյուռքահայեր ատեն ատեն կու գան այցելության, կսեմ, որ առաջին օրեն մեզի տարբեր աչքով կնային։ Ասեմ, մեկ վայրկյան պատմությունը պատմէ, ինչ եղած է։ Քեզի կպատմէ վերնիսաժի մեջ, ասեմ, դուն ինչպես խոսեցար այդ մարդուն հետ։ Մեկ հատ ադիս, կզգաս, որ քիչ մը ավելի վերեն իջած է, այդ դիմացինն ալ անշուշտ պիտի չոր պատասխան տայ։ Դուք դեմքերնուն մի խաբվիք, կսեմ, այդ մարդը կրնայ ալ ահավոր հումոր ունենայ, բայց ինքը դեմքով շատ ժպտուն չէ։ Ես առաջին օրեն ադի համոզեց ինձ ժողովրդի մեջ, որ ինչպես վարվիս, ինչպես որ գսես, իրենք ա քեզի հետ կվարվին, մինչև հիմա մեկ հոգի ինձ հետ վատ կամ գրիվով կամ վիճաբանությամբ չեմ ունեցած, որովհետև չերմ եթե գաս, բոլորն ալ կփափկին։ Այո, անի այդպես է։ Միանշանակ, ու այդ սպասարկման մեջ այդպես է։ Ամեն ինչ այդպես է։ Սպասարկումը քիչ-քիչ լավացա, բայց երանի սպասարկումը շատ ավելի առաջ գնա մեր մոտ, որովհետև դրանով հաջողություն կգտնէ յուրաքանչյուր խանութ, յուրաքանչյուր բրենդ։ Աս մի քանի տարվա մեջ արդեն, եթե զգացիր, անգլերեն խոսելու սկսան ժողովուրդը։ Դե ուզե չուզե, որովհետև Յանի որչափ ավելի առաջ կերթայինք, առաջ մեկը անգլերեն չէր գիտեր։ Այո։ Դուք ինչ խորհուրդ կտաք ձեր նման մարդոց, որոնք ամուսնացած, չեն, հանգիստ չեն իրենց երկիրների մեջ, կամ մարդիկ Եվրոպայի մեջ, ինչպես որ դուք Անգլիայի մեջ ուրախ չէիք, ինչպես խորհուրդ կտաք, որ գան հոս, մի քանի ամիսով գան ուսումնասիրեն, ինչպես է ձեր խորհուրդը։ 100%։ Եթե չի գան, աս մեկ շաբաթ պտույտի չի կարելի։ Պիտի գաս, պիտի նայես քու Մեկ ամիս տրամադրես, երկու ամիս, առանց ընտանիք, հա։ Կրնաս աշխատել։ Կամ ուրիշ բան, մենք օրինակ շոկոլադով չենք զբաղվում առաջ։ Հա, սեպենք թե։ Գնայես ինչ կքալե, ինչ պակաս ունի երկիրը, ինչ կրնաս տուն տալ քու երկիրիդ։ Տուն տալ եւ կշահիս կոր արդեն։ Բայց եթե ինչպես, պիտի ցանես, որ հնձես։ Թող գան, թող ցանեն, շատ աղվոր երկիր է։ Այո, ես համոզված եմ, որ մենք ոչ միայն կյանքի մեջ ունենք անելիք, ունենք ազգի առումով էլ ունենք բան անելու, որովհետև մենք հայ ենք, եղավ դարեր եւ մենք Հայաստանը զարգացնելով է, որ առաջ կգնանք։ Այսօր ինչ ազգեր կա, որ իրենց երկիրը չունեն, իրենց դրոշը չունեն, իրենց պետությունը չունի, մենք ունենք եւ հեռու են խոսիլ, խորհուրդ տալ կամ մի քանի 100 դոլար ուղարկելով այդպես երկիր չենք պահեր։ Բարեբախտաբար կան ձեր նման մարդիկ ու շատ մեր հյուրերի նման, որոնք կու գան հոս եւ կստեղծեն մի բան, որ երկրում չկա, ու այդ երկիրը միլիմետրերով քոնե առաջ կերթա։ Շատ շիտակ։ Ուրախ եմ շատ, Վիգեն ջան, այս լավ զրույցի համար։ Ես ալ ուրախ եմ։ Ձեր գործերին հաջողություն, ձեր անուշահոտի, վստահ եմ շատ ավելի պիտի զարգանա ձեր գործը, որովհետև ինչ որ ուրախությամբ եւ հաճույքով գնես, վստահ առջև կերթա։ Շատ։ Ես ալ շնորհակալ եմ քեզի։ Խնդրեմ։